այսօր դերագրուսյան ակումբի մեդիա կենտրոն ծառայի ճարժանակում արժեքավոր հարցազրույցն է եւ մեր ասերվայյուրն է գլոբալիզացիա եւ տայածա շրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը բարև ձեզ պարոն Գրիգորյան Արարձես շնորհակալություն հրավերի համար։ Ըստ ագրելով համանացածման վերաբերող փաստաթուղթը Հայաստանի մեկ տասնյակի հաստող գյուղեր եւ տարածքներ սփորտացկետների ացնելու ադրբեջանին, այսինքն այս փաստաթուղթով նաեւ հայաստանը ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախը եւ Արցախը դառնում ադրբեջանական տարածք՝ մնակեցված հայերով։ Այդպես է։ Այո, շատ շատ ցավոտ թեման է, շատ ակտուալ թեման է։ Ես զարմացած եմ, որ մեզ մոտ քննարկում է հարց դեմոկրատիայի եւ դելիմիտացիայի հետ կապված ադրբիջանի հետ։ Միջդեր մենք ադրբիջանի հետ ունենք դիվանագիտական հարաբերություններ։ Սովորաբար ո՞նց է լինում աշխարհում։ Աշխարհում պետությունները ունեն դիվանագիտական հարաբերություններ ու հետո սկսում են եթե պետք է սկսում են դելիմիտացիան, process, հետո դեմարկացիան։ Դա շատ հստակ ՅԱՀԿ-ի խաղի կանոններով ճախմանված processներն են։ Մեզ ցույց են թաթում, ես ընդհանրապես միջնորդ կողմը, որպես միջնորդ կողմ դես է գալիս Ռուսաստանը, այսինքն կողմերը փորձում են միջնորդի օգնությամբ այդ խնդիրները լուծել, ինչպես ոչ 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 չի ասում, որ չի կարելի ա չի կարելի ներգրավել միշնորթ, բայց ով ասաց որ ռուսաստանը պետք է միշնորթ լինի ու ով ասաց որ մեզ ձեռնտու է ռուսաստանի միշնորթությունը։ Մենք տեսանք որ ռուսաստանը եւ արցախի պատերազմի ժամանակ մեզ չաջակցեց པաչաճ։ Մենք տեսանք որ այսօր երբ որ ադրբիջանը մտավ մեր տարածք Սյունիքում ու Ղեգարքունիքի մարզում նորից ռուսաստանը ոչ մի բան չարեց։ Ինչո՞ւ է պետք ինձ Ռուսաստանի միջնորդությունը։ Ուրեմն ես կոչ եմ անում կառավարությանը եւ Նիկոլ Փաշինյանին անձամբ, չստորագրել ոչ մի փաստաթուղթ միջև ընդ ինքը ժամանակավոր աշտոնակատար է, դա իջեցնում է իր լեգեթիմությունը ու հարցեր, որոնք ողակի օրեն կապված է մեր ճամանների հետ, հայ ժողովրդի տարածքների հետ, ողակը ինքը իրաւունք չունի լուծել այո ինքը պետք է նոր լեգիտիմություն ստանա ու հետո եթե ստանա կխոսենք այդ առաջինը երկրորդը նորից կըրկնում հասկանում ենք պետք է հարգել միջազգային խաղի կանոնները մենք ՀԱԿ-ի անդամ պետություն ենք ՀԱԿ-ի շրջանակերո opatrastaten faylun pastatagter kapvat demarkatsiei delimitatsiei et khagii kanonnera etkans maneramasin gervatsen vor animas te hima nuinis knarkel maneramasin u karayvoraguin nakhapaymannerits meke divanagitakan haraberatsyunner yerku petutsunerii mechi yegrorth stegtsel yerku karabavrutsunerii voroshumnerov hamategh khanznajovov երրորդը ներգրավել ՀԱԿ-ի մասնակիցներին, ներգրավել տարբեր ՀԱԿ երկրների՝ կարող է լինի նաեւ Ռուսաստանը, բայց ոչ միայն մի երկիր։ Ներգրավել ՄԱԿ-ի փորձագետներին այս հարցերով։ Հասկանում եք, դա ունտունված ձև է աշխարհում։ Ինչու պետք է մեր դեպքում այլ ձևերով լինի։ Օրինակ նույն Ռուսաստանը Ղազախստանի հետ Սահմանազատում վաղուց է սկսեց։ Ես նույնիսկ չգիտեմ ավարտված է թե ոչ, ինչքան գիտեմ այնտեղ մի քիչ խնդիրներ մնացին ու նորմալա դա։ Բացի դրանից, որ երկար է տևու, բացի դրանից շատ կարևոր է, որ Տ-6-ը սկսվեց, քանի որ Ռուսաստանը Ղազախստանի հետ ունեն նորմալ դիվանագիտական հարաբերություններ։ Բայց քանիսն է Բա նորսում, ասեմ, հարցը կոնկրետացնենք, այս փաստաթուղթը նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի ամբողջականությունը ներառյալ Արցախը։ Ա գիտեք, ես կասեի այդպես, եթե այսը չհարաբարակված, ճշտոնապես չհարաբարակված հաստատող դիմասին է խոսքը, այնտեղ կարծես թե խոսքը գնում է մենակ հանձնաժողովի մասին։ Բայց բայց ես առաջինը հարցը դնում են։ Ով կարող է այս անցումային փուլում այս դեպի կարևոր հանձնաժողով ձևավորել։ Այդ հարցը շատ կարևոր է։ Պաշտոնակատար իրավունք ունի, թե ոչ, այդ առաջինը։ Երկրորդը Ես նոր ասեցի որ այդ process-ը չի կարող սկսվել այդպես, գիտեք, սելեկտիվ։ Այդ մի հարցը սկսեցին, լուծել, մյուսը չլուծելով։ Մենք Ադրբեջանի հետ ունենք չլուծված խնդիր, Լեռնային Ղարաբաղի հարց, Կարխավիճակի հարց պետք է fix-վի։ Այո, Լեռնային Ղարաբաղի ցամանների Ադրբեջանի հետ պետք է հարցերը լուծվեն։ Դրանից հետո, եթե որ մենք այդ խաղո խաղաուցան պայմանագիրը կնքենք Ադրբեջանի հետ, սա մանասատման հարցերը ակտուալ կդառնան բայց դուք ո՞վ կարող եք վերջից սկսել խնդրել լուծել խնդիրները եստեղ նաև գումարեմ ձեր մտահոգության ձեր հարցի մեջ մտահոգություններ դա չի նշանակում որ հրաժարվում ենք լեռնային Ղարաբաղից այո միանշանակ ինչու դուք գիտեք լեռնային Ղարաբաղի հարցի լուծման մեջ կան մի քանի բաղադրիչներ օրինակ խաղապահների հա, masse տարածքների վերադարձի masse մի մասը հայաստանը կատարեց մնաց շատ կարևոր հարց քարքավիճակի մնաց մյուս մի հարցը միչանցկի կապող հայաստանը լեռնային Ղարաբաղի հետ եթե դու սահմանը զատում ես անում ուրեմն դու ֆիքսում ես սահմանը ուրեմն դու ավտոմատ հրաժարվում ես այն կապից, որը կապի հայաստանը լեռնային Ղարաբաղի հետ արցախի հետ ով իրան կունի դա անել այս մինսկի խմբի 30 տարվա բանակցությունները E80-ն ինչու՞ մեր կանան Ադրբեջանի համար դրանում էր կաննում որ Լեռնային Ղարաբաղի շուրջ տարածքները որ վերադարձվեն, մեզ համար դրանում էր կաննում որ ֆիքսենք Լեռնային Ղարաբաղի քարքավիճակը ու միջանցքը ֆիքսենք։ Այդ Լաչինի կարիդոր ասածը ֆիքսենք դեյուրը, ի՞նչ քարքավիճակ պետք է ունենա։ Հասկանու՞մ եք, եթե հիմա ճահմանազատումը անում ենք, ավտոմատ մեկ հրաժարվում ենք Լեռնային Ղարաբաղի քարքավիճակի հարցից, ավտոմատ մեկ ասում ենք Լեռնային Ղարաբաղը մնում է ադրբիջանի տարածքում։ Չգիտեմ, եթե չեն հասկանում Կառավարությունում հաջյակով խորհուրդներ կտանք, բայց վերադառնելով միջազգային ཁաղի կանոնների, նայեք, ինչ ինֆորմացիան պատերազմը գնում է Հայաստանի դեմ։ Մենք խոսում ենք դրամասին, որ մեր տարած ներխուժեց Ադրբիջանը, Ռուսաստանը փոխանցրել մեզ աջակցի տեղափոխում է հարցը ուրիշ դաշտ դելիմիտացիա դեմարկացի ի՞նչ կապ ունի մեր անվտանգության հետ այդ հարցը եւ որ այսօր 500 թե 400 զինվոր ադրբեջանական մտած սյունիկ։ Միքս ինչու՞ եք անում։ Մենք չպետք է շեղվենք մեր օրակարգից։ Մեր օրակարգը այսօր նաե՝ որ ադրբեջանցի դուրս գան այդ տարածքերից ու հետո սկսեն քնարկել տարբեր հարցեր։ Ոչ մի փաստաթուղթ չի կարելի ստորագրել։ Բացի դրանից վարչապետի աշտոնակատար ո՞վ է լիներ իր Aung ցունի ճակատագրական ժողովրդի համար փաստաթղթերը ցտորագրել։ Հայաստանի արտաքին քաղաքական առարչնահերթությունը բացառապես դարձել է անվտանգության գործոնը, ամանիչ պատetվում է դրա շուրջ։ Ինչ է ընդհանրում անվտանգության խնդիրը որպես ամենօրյա վտանգ ունենալը։ Նո անվտանգության խնդիրը մեզ համար գոյության խնդիր է։ Էսօր ոչ միայն Արցախի գոյության խնդիր է, նաև հայաստանի հայաստանի գոյության խնդիր է մեր անկախության խնդիրն է, մեր souveraints-ան խնդիրն է։ Կանի որ մենք տեսնում ենք, որ մեր վրա հարցակվում են, մեր դաշնակիցը մեզ չի աջակցում, որ ամեն դա դեր խնդիր է։ Բայց ինքն էլ մենք չենք աջակցում կարծես թե, այսինքն ունենք զորքեր եւ ովեւե դիմադրություն ցինին մեր, մեր պետության զահմանը հաթում է աշնամու բանկի զորքը զինվորները։ Աստեղ պարզ է, որ ես կարծում եմ, որ ճիշտ է ճիշտ էր կառավարությունը որ սերման չգնաց, բարձ է պատերազմից հետո մեր համակարգը պետական ինստիտուցիոնալ ծանր վիճակում է, դա ճիշտ էր, այդ մի կողմ դնենք, բայց ինչու՞ է գլխավոր խնդիրը։ Նայեք, երբ որ մենք դեզ եթե խոսում ենք անվտանգության մասին, այլ շատ կարևոր չհամալիր խնդիրներ են տտեսական անվտանգություն, էներգետիկ անվտանգություն, մարդկային անկ, բայց բաղադրիչներ կան, բայց Հայաստանին հիմա բարի բունի մասով ուժային անվտանգության <givik> հարցը ֆիզիկական <givik *ākan givik> <givik> անվտանգություն, մեզ ուզում անվ, են ոչնչացնել։ Ուստի դու պետք է արձագանքես adekvat։ Ու գլխավորը խնդրը, ինչու՞ մենք հասարակության, մեր պետության։ Մենք չենք իդենտիֆիկացնում այդ խնդրները։ Մենք գիտենք, որ Ադրբեջանից գալիս է վտանգ։ Ինչոր չափով պատրաստ ենք։ Կարող է պատշաճ չենք պաշտպանվում, բայց պատրաստ ենք, որ այնտեղից գալիս է վտանգ։ Պատրաստ ենք, որ վտանգը գա Թուրքիայից։ Ուրեմն ինչոր չափով իմունիտետ ունենք պաշտպանվելու։ Բայց գլխավորը հիբա վտանգը գալիս է նրանից, որ մեր դաշնակիցը Ռուսաստանը չի աջակցում։ Այդ դա մեր հասարակությանը չինցնում գալու։ Դա մեր գլխավորը, ամենագլխավորը, որ քաղաքական 엘իտան չի ըմբռնում Հասկանու՞մ եք, եթե քո դաշնակիցը քեզ չի աջակցում, դա էլա վտանգավոր չէ։ Դու սպասում ես, որ Ռուսաստանը կաջակցի, չաջակցեց։ Ուրեմն մենք պետք է ճիշտ ակցենտները դնենք։ Հասկանանք, ո՞ր պետք է հիմա գտնենք նոր դաշնակիցներ, այլընտրանքներ, որոնք կպաշտպանեն մեզ։ Դուք տեսնո՞ւմ եք այդ նոր դաշնակիցներ ընտրելու ցանկությունը, ըստ երեւոհան օկնության անգամ ռազմական օկնության աջակցության խոստումներ, բայց որևէ, այսպես հողի վրա, որևէ գործնական քայլ չտեսան հայաստանի քաղաքացիները։ կան, Իրոք, իրոք շատ մեծ թվով հիմա աջակիցներ ունենք, ես նույնիսկ մի քիչ զարմացած եմ, չեմ ուզում tact-ընել։ Օրինակ, ես համոզված եմ, որ ევրոմիությունը, ევրոխորհուրդը, միացանակները մեր կողք կանգնեն ու կանգնեցին։ Եվ հայտարարություններով, եւ ճնշումներով Թուրքիայի, Ադրբեջանի վրա Եվ ամենակարևորը Ֆրանսիայի եւ, ամենակ և Ամերիկայի դեպքում ասեցին մենք պատրաստ ենք ռազմական աջակցություն տալ։ Մենք տեսնում ենք, բայց ավելին ես տեսա, որ Հնդկաստանը մեզ հիմա աջակցում է, Իրանը բաց է այդ։ Ու դա շատ լավ է։ Որովհետեւ մենք մեծ թվում բարեկամ ժողոյթներ, երկրներ ունենք։ Բայց այն пассивությունը, որը դրսևորում է կառավարությունը, չեմ հասկանում, դա ինչի հետ է կապված։ Վախ Ռուսաստանի արչիվ դե Ռուսաստանը չաջացեց Արցախյան պատերազմում։ Չաջացեց Սյունիքի պաշտպանության, ելինչ վախենանք։ Հիմա սпасենք, որ մեծ լինեն կորուսները։ Դա է պատճառը, ես առիչարկում եմ կառավարությանը։ Ռուսաստանը այդ միք փչացնի հարաբերությունները, բայց አንսեք այլ երկրների, այլ համակարգերի այդ համագործակցանա։ ավելի, ավելի առակ, ավելի շտապ։ Այդ пассивությունը ինձ անհասկանելի է, ես չեմ ուզում դրանից իդ թաքցնել դա։ Քանի որ ոչ մի վտանգ չկա, երբ որ քո տարածկ մտան ամբողջ միջազգային համայնությունը քոքոք կանգնում է ոչ մի վտանգ չկա որը դեղանա ռուսաստանը չի նեղանա դիմեք բաքի անվտանգության խորհուրդ ու դու գիտեք որ մեծ թվով հասարակական կազմակերպություններ հայտնի հայտնի մենք բոլորս արեցինք հայտարարություն դրա հետ կապված Կ կոչ ենք անում կառավարությանը միջազգային հարտակներ տեղափոխել այս խնդիրները որոնք այսօր առաջացան 9 ներխուժում Ադրբեջանի, մեր տարածք Սյունիք օրինակ, եւ դելիմիտացիա դեմարկացիա։ Նույնիսկ եթե դա քննարկենք, պետք է տեղափոխենք միջազգային ատլանտ։ Դուք խոսեցիք, ձեզ համար այլ զայմանալի պետք է շատ պետությունների աջակցության մասին մենք ոչովս դասացինք այդ հայտարարությունները, ողջ հայտարարությունները նաև միացած նրանց Ֆրանսիայից, Հնդկաստանից, բայց դրանից ոչինչ աստեյուսան չփոխվեց, زورքը ինչպես կար այնպես էլ կանգնած ադրբեջանական زورքասյունիկում։ Այդ դեպքում չէ՞ կարծում, որ այդ այս բանավոր զայրույթի նոտաները այդքան էլ զորեղ չեն, այսինքն գործնականում աստեյուսան ոչինչ չեն փոխում, բացի այն, որ մեզ իր հարկի հաճել է նេះ այդ որ մեր քաղքին կամպետություններ։ Աստեղ բաց է գալիս ամեզանից։ Օրինակ, ինչ են ասում Ֆրանսիայի նախագահ បարոն Մակրոնը մեծ բարեկամ հայ ժողովրդի։ Ինք ասում է դիմենք Մակի անվտանգության խորհուրդ։ Մծնեմ ես այդ հարցը Հայաստան քարավարոցու։ Մերոնք բան չի պատասխանում, ասում են շնորհակալություն ու բան չի պատասխանում։ Ուրեմնստեղ պետք է քցել মেঘը ուրիշի վրա, մերն է মেঘը։ Հայաստանի Կառավարությունը պետք է հիմա դիմի Ֆրանսիային, որ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերթ նիստ հավիրի։ Հասկանալի է, Հայաստանը կարող է պրոցեդորային կարլյերով սկսի, այնտեղ մի քիչ բարդոտ կլինի ինձ համար։ Ֆրանսիան հեշտ է, քանի որ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, ինքը կդիմի։ Ու այնտեղ երբ որ գնա քննարկում Ադրբեջանի վայրագությունների մասին պատերազմի ժամանակ ու հիմիկվա Իրանց ը ներհուշման մասին ցանրագույն վիճակում կլինեն կոնտունվեն բանաձևեր, որոնք մեզ զենքիպես ուշ կտան։ Ադրբեջանը ստիպված կլինի այդ ձորքերը դուրս բերել։ Բայց երբ որ Ադրբեջանում տեսնում են, որ Հայաստանը ոչ թե դիմում է միջազգային հարցանը, դիմում է Ռուսաստանին, որը Ադրբեջանի հետ պայմանավորվել է չաջակցել մեզ։ Հասկանում եեք դա ծիծաղելի է։ Ադրբեջանը ինչի լկտիանում է, քանի որ դու չես օգտագործում միջազգային խաղի կանոնները, առաջի հերթին դիվանագիտական ու քաղաքական։ Ես ասելին, ես ասեմ, ես շատ ու շատ շփումներ ունեմ, նաև այդում Եվրոպայում, նաև այդում այլ երկրներում այդ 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 ու բոլոր առանձ բացառությամբ ասում են, չեն հասկանում пассивությունը ձեր։ Ձեր пассивությունը Հայաստանի տարբեր մակարդակներով քաղաքական դիվանագիտական չեն հաշկանում երբ որ պատերազմը Արցախի երբ Ռուսաստանը ինչ-որ բացատրություններ էր տալիս որ չի կարող աջակցել քանի որ հապկի տարածում չի բայց հիմա չի աջակցում երբ որ Հայաստան՝ բուն Հայաստանի վրա հարցակցեցին, մենք հապկի տարածքն են, չէ, հապկ գազամեքերտության։ Նորից ուրեմն Ռուսաստանն է հրաշալվեց մեզ աջակցելու։ Ուրեմն հիմա ես այ այ հիմա չեմ հասկանում, ինչու՞ չի դիմում կառավարությունը միջազգային հանրության աջակցության։ Նույն օրինակ ձորքերը։ Ֆրանսիան, դու գիտեք, համաձայնվեց, եթե պետք է, ուժային աջակցություն, ասենք հաղապահ ուժեր ուղարկել Հայաստան։ Բայց դու պետք է իրանց դիմես, չէ՞։ Եթե Ֆրանսիան ինքը ինքնակամ ուկարկի, դա կոչվում է ակուպացիա, Ֆրանսիան չի ուզում, եւ ուզում է ուկնել մեզ ոչ թե ակուպացնել, բայց եթե մենք չենք հրավիրում, ուրեմն ինքնաբք չեն կարող օկնել։ Նույնի Իրանն է։ Իրանի հայտարարությունը ֆանտաստիկ է։ Ես գիտեք, ինչ ժանրից է դա։ Դա նույնիսկ ռեալիստական լավ ժանրից է, ֆանտաստիկայի աջակցուն են տալիս։ Իրանը զգուշացրեցին բոլորին, նայev Ռուսաստանին։ Այն մեղրի միջանց կամ Կապը Իրան, Հայաստան չի կարող կարգավիճակը փոխել։ Գիտեք, դե Դրանից ուժեղ բան ասել, ես չեմ պատկերացնում։ Ես նույնիսկ զարմացած եմ, որ այս ձևի համաձայն բան Իրանը ասեց։ Ո՞նց ասացին մարդիկ։ Պատրաստ ենք, պատրաստ ենք այս ժողովրդին աջակցել։ Պատրաստ ենք պայքարել Մեգրիի բանի միջանցի հետ կապված։ Գիտեք, Իրանը ինչ է մտահոգում, որ Կապը Հայաստանի հետ լինի անխափան։ Իմայրենք տեսնում են ինչոր բանակցություններ են գնում Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան, ինչոր այդ մի մասը ուզում են մեզանից ինչոր ձևի, ինչոր ձևի խلل, դա անպայման չի, այդպես պրիմիտիվ սορքով խللը, դու գիտեք, տարբեր ձևեր կան, չէ? Հիմա ինչոր պայմանագրեր են պետք է ստորագրեն իրանք, ասում են, ասեք, այդ ի՞նչ է։ Մենք էլ ստեղ կանգ, մենք իրանք ունենք իմանալ։ Տայածաշրջանային կոմունիկացիաների ծածումը Հայաստանի պետական այթվում տնտեսական շահերի դիտույթում է, թե Հայաստանը ինքը այդ պիսով կդառնա նաև ռեսուրս պետություն տայածաշրջանում հետաքրություններ ունեցող ալտերյուցների համար այստեղ շատ կարևոր է ասել միանշանակ բոլոր մարտիկովքեր քնադատում են նույնիսկ առավարությունը եթե նույնիսկ քնադատում են պետք է ասեն որ իրանք դեմ չեն որ միջանցքները բացվեն ավելի շատ միցանք բալը պետք է օպտագործել կոմունիկացիաները բացվեն ոնց ես սախկյանք ասում էի շատ լավ է լեզու գտնեմ թուրքերի հետ հարաբերությունները բացվեն սկսի արևտուր համագործակցություն դա ո՞վ է դրա դեմ բայց դուք հաս, գիտե՞ք ինչի մասին է խոսքը նոեմբերի 9-ի փաստաթղթում այդ 9-րդ կետում գրված անրամասին որ պետք է ճանապարհ միջանցքը բացվի հիմա տերմինը չեմ հիշում որն են օգտագործում կոմունիկացիա թե միջանցք նույնիսկ դա կարևոր չի բայց այդ 9-րդ կետում Ամսի 9 նոեմբերի ստորագրված փաստաթղթում այնտեղ հստակ գրված է որ ռուսական այդ սահմանապահները վերահսկեն այդ ճանապարհը դա նշանակում է որ հայաստանը դրա հետ կապչունի ուրեմն թող չշարկեն այդ բանը փաստաթղթերը լավ կարդան որ ասում են մենք կողմ ենք այո ես էլ կողմ եմ ու ուրեմն վարչապետին ասել միանշանակ դեզ այդ համաձայն է որ պետք է ճանապարհները բացվեն, պետք է համագործակցություն գնա, բայց այնտեղ ոչ թե գրվածა, որ Հայաստանը վերահսկի այդ ճանապարհը, այլ այդ անցնում է ռուսական վերահսկողության տակ։ Այդ դա կորչում է կորիդոր, դա կոչվում է քոսովերենության անկում։ Այդ դրա դեմ եմ, եմ ես։ Ուրեմն, մենք պետք է միշտ ասենք, մենք կողմ ենք կոգմենք կոմունիկացիաների բացման, համագործակցության, բայց ի՞նչ գնով։ Ինչ գնով ու ի՞նչ ֆորմատով։ Տերև ու ունեցել պատերազմից հետո Հայաստանի որպես միջազգային իրավունքի սուբյեկտի հերինակազերգում։ Սահմանային վերջնի դարձությունները եւս դրա վկայությունն են, երբ ծշնամի երկրիզին войները մտնում են Կոսովերեն տարածք, իսկ Հայաստանը որեւե մանդատ, որեւե իրավունք չի վերապահում իրեն պատասխանատվություն անելու։ Ну ես կարծում եմ, որ մենանք մերոնք զգուշավոր մոտեցում ցույցաբերեցին, ու ես ասացի, ես դրա դեմ բան չունեմ, ասելու դրա դեմ բան չունեմ ասելու հայաստանը հաշվярնելով այսօրվա բավական ծանր վիճակը հայաստանի եւ մեր բանակի այս պարտությունից հետո այո, պատերազմը անարթար էր, անհավասար պայքար էր, ադրբիջան, թուրքիա վարձկաններ, պակիստան հարցակվեցին փոքր հայաստանի ու փոքր արցախի վրա, parze, որ ծանր վիճակում է եւ բանակը ծանր վիճակում է երկիրը ստեղ ես ասել եք ճիշտ եմ դրա համար չեմ քնադատի նույնիսկ զգ្շավորություն ցույցաբերելը դա ճիշտ էր չսկսել ինչ որ ռազմական գործողություններ այդ միջադեպերի պատճառով բայց այդ միջադեպերի դեմ պետք է պայքարես չպետք է համաձայնվես գոբիտ ասած քեզ շանտաժելեն մտել են քո տարած կասում են սկսի դեմարկացիա եթե չսկսես վատ կլինի ու դու ենթարկվում ես քանի որ ընթարկվելը ավտոմատ գիտեք ինչի կբերի մյուս անգամ էլի մի, ու մի ուրիշ տարածք մտի ադրբիջանա ուրեմն մենք պետք է չ պատասխանենք ռազմական գործողություններով Ոջայն պատասխան չտանք, բայց անպայման պետք է տանք միջազգային քաղաքական դիվանագիտական պատասխան։ Եթե դա չես անում, ի՞նչ լրջագույն վիճակում կընկնես։ Ու մի օրինակ, քանի որ ինձ ասում են Դեպարոն Գրիգորյան չի ստացում ելավելեն, ես բերում եմ օրինակ, երբ որ Հայաստանը դիմեց միջազգային հանրությանը, այդ օրինակը մի քանի օր առաջ աշխատեց ու Ադրբեջանը ստիպապտել 3 3 գերիներին մեզ վերադարձնել։ Ինչի մասին է խոսքը։ ԵԽԽՎ-յում Հայաստանը մտավ ԵԽԽՎ, խնդրեց, որ քննարկվի ղերիների հարցը Ադրբեջանում, քննարկման արդյունքում Ադրբեջանը հաստատավ սանկցիաներ կսկսվեն ու մի քիչ զիջում արեց, երեք հոգու բաց թողեց մեր ղերիներից։ Ինչի՞ դա արեց Ադրբեջանը, ո՞չ էլ պլանավորում էր։ Դա տերած է մեր զինվորների նկատմամբ։ Ինչի՞ դա արեց, ստիփաց էր, որ մի քիչ լիսկաթափի իրավիճակը։ Ահա Հայաստանը դիմեց միջազգային հանրությանը, Ռուսաստանն էլ դեմ դուրս չգավ ռիսկ չառեց, ասեց՝ «Հա, հա, մենք դեմ չենք»։ Հիմա եթե մենք դিমենք Մակիանդուտանկուսան խորուրդ, նույն Ռուսաստան դեմ չի լինի ի վերջո։ Բայց երբ որ դու դուս չես գալի Ներսի Ռազմբորկա ի անում, այդ Ներսի Ռազմբորկայի մեջ ի՞նչ անենք այսօր այդպես է Ռուսաստանը Ադրբեջանի հետ, վերջ։ Ուրեմն հաշվի առնելով էթ դա յան ռեալությունն է, պետք է դուրս գաս միջազգային հարտակ։ Պատերազմից հետո ունենք իրավիճակ, երբ Հայաստան այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ։ Դայցա շրջանում անվտանգային հավասարակշռության ինչ փոփոխությունը ընդհանրում սա։ Նու առաջինը իրոք այսօր մենք պետք է ֆիքսենք, որ Հայաստանը փոքր ազդեցություն ունի Արցախի վրա։ Նու ես, եթե ասում եմ Արցախ, այն մասը Արցախի, որը մնաց հայերի ազդեցության տակ քիչ լծակներ ունի ազդելու, հա, օկնում է, դա ճիշտ է անում, բայց հլի չքիչ լծակներ, քանի որ այնտեղ ռուսական հայապազ ձողքեր են տակնած, հիմա Ռուսաստանը կառկաւորում է։ Գ, Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Ռուսաստանը, նո, առաջինը գործոնը Հայաստանին շատ ցույցած, եւ հայկական բանակի, դա ավտոմատ նշանակում է, որ Ռուսասանը զորքը մտավ Ղարաբաղի կոնֆլիկտ ուղեմն, Ռուսաստանը ունի լծակ ուժային նաեւ Ադրբեջանի վրա որը ման souverençuna ադարբեջանի հարցականի տակ կլինի մոտ ժամանակներս ու այլ ավելի souverençuna հայ, հայաստանի թույլացել է քանի որ մի բան է որ դու կոնտրոլի տակ է սpaում Եվ Արցախը եւ աջակցում էս Արցախին դու նաեւ կոնտրոլի տակ է սփանով παϊել 3 7 շրջաններ Արցախի շուրջ մի այլ բան է որ հիմա դու չկաս այնտեղ ավելին այդ կամ թուլացած է Հայաստանը որ նույնիսկ իր տարածքի վրա սփռնալիքը չի կարող չի կարող կանխել այնպես հեշտ ճեվով мирքս ինչում է տարածաշրջանում լուրջ փոփոխություններ է Իրանը դրան արձագանքեց Իրանն ասեց, որ անթոլատրել է Մեգրիի ինչ որ տարա Մեգրի Մեգրի հատվածում ինչ որ բաներ անել։ Ա, Դուք գիտեք այդ ինցիդենտը, որը եղավ Իրան-Ադրբեջան դիպատականությունջի, չէ՞, Ադրբեջանը այդ սահմանները հիմա ֆիքսում է Իրանի հետ, չէ՞։ Իրանց կողմից زابթած շրջաններում Ֆիզուլի, Ջեբրայլ եւ այլեւել այս դիպատական ինցիդենտ չէր հետո գրեցին ինչ որ տտեսական ինչ որ խաղերի վրա, բայց մենք հասկանում ենք, որ այդ ինչ-ի՞ն է դա։ Հա, բայց մենք հասկանում ենք դա քաղաքական բնույթեր կրում։ Ադրբեջանը լក្តիանում է, ուժում է խաղի կանոնները այս ռեգիոնը կարգավորել, մյուս կողմից Ռուսաստանը զորք մտցրեց, ուրեմն, ես կասեմ, այս ռազմական իրավիճակը փոխվեց ու հայկական գործոնը շատ թուլացավ, եթե չասենք գրեթե զրոյացավ։ Ինչպես կարող ենք բնադագրել մեր երկրի Արտաքին քաղաքականությունը այսօր դա բազма վեկտոր քաղաքականությունն է կոմպլիմենտար թե իրավիճակային։ Մենք ունենք Արտաքին քաղաքականություն, ինչ որ ինպուլսիվ քայլեր եք անում, օրինակ տեսնում եմ որ մեկ իրավիճակային, այո։ Իրավիճակային։ Ես տեսնում եմ որ մեկ-մեկ կառավարությունը Նիկոպաշյանը փորձում են ինչ որ ինքնորոյն քայլեր անել, բայց քանի որ այդ քայլերը հետևողական չեն, conceptual համակարգված չեն, conceptual բան չունեն, դա է պատճառը, որ زخողվում են։ Ես այո, ուզում են ինչ որ քայլեր անել, ես տեսնում եմ Նիկոլ Паշինյան, բայց քանի որ համակարգիչ չիք չեն արդյունք չեն ները։ Ես հասարակորիդակ վերը։ Եթե մենք ուզում ենք հասցնել աշխարհին, օրինակ, ինֆորմացիան իրավիճակի մասին, ասենք, նույն Սյունիկի հետ կապված որը դեր են յալություն ենում դրա մասին ՀՀԿ-ի ամբիոններից ՄԱԿ-ի ամբիոններից ԵԽԽԲ-ի ամբիոններից այլ ամբիոններից ես չեմ տեսնում օրինակ դիվանագիտական կամ քաղաքական խողովակներ որոնք դա անում են եթե դա արվում է արվում է հասարակական մակարդակով մեր փորձագետների կողմից մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի կողմից ու առանձին падգամավորների կողմից էդել համակտիկ դա չի ը ու <coughs>, դա international-ն ակում դա նշանակում է որ էֆեկտը փոքր է կա բայց էֆեկտը փոքր է Ա, հիմա ուրեմն եթե Նիկոլ Պաշինյանը դնում դե է հարց օրինակ ինչ որ դուրս բերել միջազգային հարթակ ինքը պետք է իմանա պետք է, է հանդասնարականներ տա Կառավարություն տարբեր ստորաբաժանումների ու առաջին Արդգորտ նախարարությանը, որ իրանք զինվեն այդ ինֆորմացիան ու գնեն պայկարի։ Օրինակ, ես ունեմ ինֆորմացիա, որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանության այդ Ժնևյան գրասենյակում ոչ մի ինֆորմացիա ճշտոնական։ Էսորվա իրավիճակի մասին իրանք չունեն։ Ոչ մի ինֆորմացիա։ Կարո՞ղ է այնտեղ ինչ-որ հասարակական գործիչներ կապեր ունեն իրանք անձնական կապերով ինչ-որ հասնում են։ Ինչ է դեպքված որ ինստիտուցիոնալ աշխատանք չի կատարվում։ Դե թե դիտարկենք այս վերջին պատմությունը Հայաստանի համալսարանի այս հայտանի փաստաթղթի հետ, անգամ արդյունքն ախարարության Պաշտոնյան փոխնախարարի մակարդակով ասաց, որ իրենք տեղի ունեցան անգամ իշխող կուսակցության, այսպես հայտանի դեմքը ասացին, որ իրենք այդ փաստաթղթի դեպքում տեղի ունեցան, այսինքն հստակապեդական ինստիտուտների միջև այնպեսին, ինչպեսին Հայաստանի Կաֆա երևի արտակին աշխարի հետ։ Միգուցե այդ խնդրը կա, կառավարման խնդրը կար նաև պատերազմի ժամանակ, չէ՞։ Կառավարման խնդրը կար, չէ՞, բանակի ղեկավարները եւ այն ղեկավարները, բանակի հայոց, բանակի, ովքեր պրո իշխանական են եւ այն բանակի ղեկավարները, ովքեր դուրս եկան Բոքի ակցիայով չէ հրաժարական տվեցին։ Բոլորը նույն բանն են։ Բոլորը։ Եվ այն ճամբարից եւ այս ճամբարից ասում են, կառավարումը շատ վածներ։ Այդ կառավարման խնդրը մենք ունենք, այստեղ անելիք ունեն իշխանությունները մտածելու։ Հասկանում եք դուք չես կարող հայտարարել ինչոր կայլ ու հետո հանձնարարականներ չտաս, որ պետական ինստիտուտները դա իրականացնեն։ Ա ու ավելին ասեմ, զարմացնում է, որ իշխանության եկած մարտիկ, հեղափոխության շնորհիվ, ժողրդի շնորհիվ պատասխանատու չեն, հաշվետու չեն ժողովրդի առջև։ Ասենք կարծում են, գիտեք ինչ է, մենք համոզված ենք, որ այդ փաստաթուղթը լավն է։ Այդինչ չա նշանակակ։ Բերեք, եթե լավն է, բերեք ներկայացնել։ Դա շատ կարևոր է, հասկանան։ Հասկանում եք, այս փորձած չի։ Հիմա մենք ոչ թե ունենք չլուծված ինչ-որ հարց, մենք պերմանենտ գտնվում ենք պատերազմի մեջ։ Ռազմական փուլը անցավ պատերազմի, բայց մենք հիմա գտնվում ենք ինֆորմացիոն պատերազմի մեջ, շրջապակման մեջ, շարունակվում է Ա, հիբրիդային տարբերակների պատերազմի մեջ, այդ հիբրիդային տարբերակը, չէ, ա առանց ցենքի ինչ որ մարդիկ մտան մեր տարածք։ Նու գոնե ծանր ցենքեր չունեին։ Էդի՞ չա նշանակում։ Այդ դա հիբրիդային պատերազմի տեսակներից է ու դրան adekvat չարժականքեն չես կարող։ Անպայմանջի կրվելով լույսել այդ հարցը ցենքով, բայց դիվանագիտական քաղաքական պատասխանները պետք է adekvat լինեն։ Ձեր ներկայացնելով դիվանագիտական այսպես աշխատանքը Հայաստանի շատ այսպես ցածր է մագարտակի վրա, այսինքն ունենք միջազգային պետությունների մեծաձեռք առաջարկություններ, սակայն որևէ գործնական կայլ Հայաստանը չի անում։ Հայաստանը ինքը որպես իր անվտանգության յուրաշխավորը չէ եւ սա նշանակում է մշտական քաղխվացություն տարածաշրջանային շահեր ունեցող պետությունների հետ այսինքն անթադ կախվածություն եւ մի իրավիճակ ե, երբ ես, է երբ կարծես թե հայաստանի ինքնիշխանությունը դե ֆակտո գոյությունն ունի քանի որ արտպետություների շահերի մեջ դամ մտնում է Այդպես իր է իրավիճակը այսերը։ Ա նախ ուզում եմ պատասխանել դիվանագիտության աշխատանքի մասին։ Պարզ է, մենք բոլորս ուզում ենք, որ մեր դիվանագետները ավելի ակտիվ աշխատեն, ավելի ճկուն լինեն, ունենք լավ դիվանագետներ, ասեմ ձեզ։ Բայց որպես համակարգ մենք ուզում ենք ավելի լավ աշխատի, չէ՞։ Պարբերաբար քննադատում ենք, եթե լավ բանանում են, գովում են։ Բայց տեղ ես պետք է ասեմ, մենք վրիճապետական համակարգում ենք։ Գլխավոր ինստիտուտը քաղաքական արտակին քաղաքականության դա վարչապետի ինստիտուտն է վարչապետնի օֆիսն է վարչապետի ինստիտուտը պետք է որոշի գլխավոր ուղղությունները քաղաքական եւ կոնկրետ քայլերը եւ ռազմավարություն օ զինի էս հանձնարարականներով դիվանագիտությունն է։ Ու հետո դեսպանները, դ փոխդեսպանները այդ աշխատանքը աշխարհում տանեն դիվանագետները։ Ուրեմն ស្տեի ես կասեի այդպես գլխավոր պատասխանատուն Վարչապետի ինստիտուտն է այդ արտաքին քաղաքականության հարցերով։ Վարչապետի ինստիտուտը պետք է է ամեն ինչ պատրաստի, քանի որ մենք վարչապետական համակարգում ենք։ Դիվանագիտական հաստատությունները, դու գիտեք, գլխավորը իրականացնողներ։ Այո, իրանք էլ պարզ է, պետք է նաև գործարներ ծնեն, բայց գլխավորը իրանք պետք է իրականացնի։ Եթե այնտեղի չի գալիս հանձնարարական ինչ իրանք անեն, ինքնակղուխ ո՞նց կան աշխատել։ Դա առաջինն է։ Երկրորդը առաջին ես համարում եմ, որ իրոք այսօր մեր անվտանգության հետ կապված, մեր souverainության հետ կապված շատ ակտուալ հարցեր են։ Ես ցավում եմ, որ հասարակությունը մի քիչ հանգիստ է նայում, միգուցե հասարակությունը շոկի մեջ է։ Ես հիմա նույնիսկ քաղաքական պայքարի մասին չեմ խոսում։ Հասարակությունը շոկի մեջ է, մտահոգված է, բայց շոկից պետք է դուրս գա։ Պետք է բանջեն։ Բայց նկատին է որ բարբերաբար իշխանությունը կոնկրետացիք վարչապետական համակարգի այդ շոքը թարմացնում են երևի ամենօրյա ռեժիմով։ Դուտա, ես հասկանում եմ, հասկանում եմ, էֆեկտիվ չեն աշխատում դժգոցություն կա, բայց հիմա ինձ հետակարքորմի է ոչ թե այն քաղաքական masse պայքարի ներքակական, դետ ու պայքարեն թող պայքարեն։ Քաղաքական ուժերի ֆունկցիան է։ Մենք որպես փորձագետներիս հասարակական կորցիչների մտահոգում է այն որ adekvat չի իշխանությունը այդ առաջացած վտանգների ես զգում եմ որ փորձի պակաս կա արտաքին քաղաքπεριությունների հարցերում իրոք ճնշումը մեծ է իրանց վրա ու ստեղ է որ հասարակությունը հասարակ մարտիկ պետք է բանջեն հաշվետվություն կառավարությունից հասկանու՞մ եք հա նույնիսկ մարդ ով է կողմնակից այս կառավարության շատ լավ կողմնակից էս բայց չի պետք է ասես ինչ ուզում ա թող անի Այդպես անթոլատրելի է։ Կառավարությունը, որը իրոք լեգիտիմ հանդրված էր, բայց ինքը հաշվետու պետք է լինի։ Օրինակ Միամարտին ասած Պարոն Գրիգորյան, «Ես ինչ եք ասում, ես падգամավոր այն ժողովրդեից 70% տվեց, ինչ ուզում եմ, անում եմ»։ Ես ասում եմ, դու կարո՞ղ ես բռնապարել, օրինակ՝ փողոցում։ Ինքը շշկռեց։ Ահա, ինչ ես կարող, չէ՞։ Ուրեմն ցանկացած ֆունկցիա ունեցող чиновник, падգամավոր Իր շրջանակերում ստացավ լիազորությունը։ Ինքը ճունի լիազորություն հանձնել հայ ժողովրդի տարածքներ։ Հասկանում եք։ Ինքը լիազորություն ճունի ոչ մի վարչապետ, ու ամենա լավը։ Լիազորություն ճունի Տիգրանակերտի Տիգրանակերտի ապագան լույսելու այդ քարքի գյուղի։ Ինքը լիազորություն ճունի, հասկանում եք, լիազորությունը ունի մենակ ժողովուրդը։ Ինքը ժողովրդի կողմից ընտրված է, եթե ինքը ինչ որ ձևի տեսնում է այդ լույսումը, թող բերի, հա դնի հանրաքվեի ոնց կածնի բայց ինքը ինքնուրույն իրանք ճունի ես օրինակ մտահոգված էի այդ քննարկումներով parlamento-ում որը աբշեցի մենք լիազորություն ունենք մենք իրական ոչ ես ասաց ես որոշել եմ ես կստորագրեմ այդ փաստաթուղթը ինքը ընտրված մարդ է բան չեմ ասում չեմ ուզում վիճարկել հա հիմա պաշտոնակատար է լեգիտիմությանի չիով բայց այն ամենը ընտրված է բայց ես ասում եմ կան ֆունկցիաներ որոնք չեն մտնում նույնիսկ ամենա լավ ընտրված վարչապետի ֆունկցիայի մեջ տարածկների փոխանակում հայ ժողովրդի տարածկներից մի բան տալը ուրիշին վարչապետի ֆունկցիայի մեջ չմտնում падգամավորի ֆունկցիայի մեջ չմտնում հասկացակ դոս բոլորը պետք է հասկանան նախարարը այո դա լուրջ ճշտոն է բայց ինքը չի կարող ինչ ուզենա անի հարցենք փոխոցում մեկին ծեցի իրանք ճունի հասկացակ չէ այդ լիազորությունները ուժեղ են բայց օրենքի շրջանակներում օրինակ սահմանազատման հետ կապված Լազորությունը ունի միայն ժողովուրդ Հանրակվեյով, եթե այնտեղ մեծ տարածքների փոխանակումա կամ համանրական դատարանը պարտավոր է պարտավոր է կարծիք ասել այդ պայմանագրի հետ կապված ու դա կարգավորվում է մեր օրենքով։ Այո, բանիկ հյուսան, իհարկե դուք նկատում եք, որ չպետք է Սանիչունյա այս լիազորությունը անգամ վարչապետը կամ ոլորտի ղեկավարը այդ օդ հանձ նոյեմբերի 9-ին մենք տեսանք որ որքան էլ չնի բայց հայտարարվել է արդեն ստորագրելը։ Եվ հիմա որևէ յերաշխիք չկա որ առավոտյան չենք արտանանա եւ չի իմանալու որ գիշերը որ այս փաստաթուղթը ստորագրվել այդ դեպքում Ինչ է, ի՞նչ կարի ունի ի՞նչ որոշելիկ ունի այս տեղ այս ժողովուրդը։ Նու ես հույսում եմ, որ այս անգամ ոչ մի բան անսպասելի չլինի, surpris-ներ չեն լինի, չեն ստորագրվի ոչ մի բան առանց ժողովրդի հետ քննարկելու հասարակության հետ ես հույսում եմ, բայց պետք է մենք հասկանանք, որ կներեք էլի, թե համբերություն կա, բանկ կա, մարտիկ կարող է ուրիշ քայլերի գնալ։ Մենք պետք է հասկանանք, որ մեր նպատակըս ստեղծել նորմալ երկիր, որտեղ որ հարցերը լուծվում են քաղաքական դաշտում, բանավեճերով, քննարկումներով, նույնիսկ թեշ, բայց եթե մարդիկ ասենք գնան, ասենք հանձնեն ինչ-որ տարածքներ հայ ժողովրդի բարձը, որ այլ խաղի կանոններով սկսեն աշխատել։ Բայց դա բացի նաեւ շահածած ինչ որ իրավիճակի լինելու, լինելու հայաստանի ռեկավարի ստորագրությունը ունենալու ենք։ Նույնիսկ չեմ կարծում որ չեմ կարծում որ Պաշտոնակատարի մակարդակի истоրագրությունը կանցնի միջազգային զգուշացնում եմ նաև Ադրբեջանի Ռուսաստանի դա ուշ չի ունենա Վենայի կոնվենցիաներով այդ հայտնի դիվանագիտական կոնվենցիաները Վենայի նաև դար քելվում է ճնշման տակ եւ այլեւել այտել Պաշտոնակատարը որ ստորագրի ֆորմալ դեյյուրը կարծես դու կարող ասել բայց որ փաստաթղթը չի կարող ստորագրել բայց մենք հասկանում ենք չէ որ ոչ մի բանա ընթրված վարչապետ, մի բանա որ վարչապետը որը հին քարաժարական տվեց տարբեր ղարքավիճակներին։ Ոնց կարող է մարտը, որ այդ այս ձևի անցումային քարքավիճակ ունենա ու པարզի մի ամսից հետո ովալինելու վարչապետ པարզի, հա, այս մարտը ճակատագրական բաներ փաստաթղթեր ծորագրել։ Ես առաջարկում եմ չստորագրել, քանի որ հետո կդա կբերի problemlների։ Ես Հայաստանի եւ կոնկրետ անձի Աշխարհի պատմությունը, patriazmnei պատմությունը հայաստանն էլ պատերազմած եւ ցավոք բարձություն գրեց այս անգամ։ Ինչ շans ինչ ներեւորություն ունի պետությունը վերականգնելու տարածքային բարոյական կորուստները։ Ես ասեցի՝ մի շans՝ դերապոխել մեր աշխատանքը, մեր պայքարը միջազգային հարթակներ։ Մենք վերջի ժամանակներս միայն հրաժարվեցինք ու լուրջ կորուստներ ունեցանք, նորից աշխատել Եվրոխորթում, ՀԱԿ-իում, ՄԱԿ-ում, ակտիվ տեղափոխել իսկական բարեկամ ժողովրդերին ել տարածաշրջան, հույներիին, ֆրանսիացիներին, ամերիկացիներին, բայց գլխավորը ժողրդի ակտիվությունն է։ Գիտեք, ժողովուրդը պետք է ակտիվ լինի, և քաղաքական процеսներում, եւ հասարակական, ես հասկանում եմ ժողովուրդը շոկի մեջ է։ Մարդիկ պայքարում էին իր սրտե, ուզում էին, որ ստացվի ամեն ինչ, բայց դրանով ոչ մի բան չի ավարտում։ Ցանկացած իրավիճակ դալիս է նոր շանսեր որը դիմի շանսը որը այդ ոնց որ է, Ալիևը մեզ աճակցում է էլի բաց եզ ասեմ աճակցում էպես Ալիևին դարձնել ռազմական հանցագործ միջազգային օրենք հագայի տրիբունալով բացատրեմ ինչու ինքը ցանկ օկտագորց այդ նաև արգելված ցենք արցախի հայերի դեմ պատերազմի ժամանակ ու հիմա այդ գերիների սպանությունները միանշանակ ճանապարը մեկնայրը բայց աշխատենք այդ ուղղությամբ ինչե՞ն գնում իրա հետ ինչ որបាន ստորագրում։ Աշխատենք հենց այդ ուղղությամբ ապացուցել աշխարհին, որ հանցագործություններ են։ Դուք լսեք ելույթները Եվրոպա parlamenti անդամների ու մեծամասնության սարսափելի ելույթներ քննադատող։ Դա է այս ճանապարհը, որ Ալիևը պատասխան կամ միջազգային դատարանների աչքի շատ կարճ է։ Բայց եթե այդ աշխատանքը չեմ տեսնում, ես տեսնում եմ այդ աշխատանքը հասարակության կողմից, փորձագետների կողմից բայց ինստիտուցիոնալ պետական աշխատանք չի տարվում, պետք է տարվի։ Հույսում եմ, որ դա կամաց-կամաց կհասկանա այսօրվա կառավարությունը։ Պարոն Գրիգորյան, ճնրախալ եմ հետաքրքրիդ եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Հանրային Ռեակցիան Ակումբի Մեդիա Կենտրոն Ծրագիրի Շրջանակում արժեքավորի հարցազրույց էր եւ մեր Հյուր ներ Գլոբալիզացիայի եւ Տարածաշրջանային Համագործակցության Մելուտական Կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը։ Ցտեսություն։